Տեղ գյուղի մատույցներում իրավիճակը համեմատաբար կայուն է, գիշերվա ընթացքում ու այսօր կրակոցներ չեն հնչել։ Երեկվա արյունարի բախման հետևանքով հայկական կողմը 4 զոհ ունի՝ Արթուր Ավետիսի Սահակյան, Մկրտիչ Արմենի Հարությունյան, Հենրիկ Վաչագանի Քոչարյան և Նարեկ Գագիկի Սարգսյան։ 6 վիրավոր զինծառայողներից 3-ի առողջական վիճակը ըստ ռազմական գերատեսչության գնահատվում է բավարար, մյուս 3-ինը համապատասխանաբար միջին ծանրության ծանր և ծայրահեղ ծանր։ Ինչպես է սկսվել զինված բախումը, տեղի բնակիչները Factor TV-ին մանրամասներ են պատմում։ Մերոնք ինժեներական աշտանք էին կատարում, հիմա վիդեոներ կա, մեր բաներ ու կամերաներ ունենք։ Իրանք եկան, պիկապով եկան, մտան, մեր կորպուսի հրամանատարն է մտեցել էր, որ բանակցեին, սրանք արդեն ձերակռիվ էր։ Ձերակռիվ սկսվեց, որից հետո կորպուսի հրամանատարին վիրավորել են, մեր տղերքն էլ Մեր տղերքն էլ մալադեց իրանց ցավը տանեմ։ Մեր տղերքն էլ իրանց գերագույն աշխատանք կատարեցին, մեր հրետանին մալադեց տոշնի տեղին խփեց։ Միչև 7 ամսից կռվի եղելա։ Մենք էլ վախեց մտանք քարևանի պատվալ, միչև ժամը 10-ն եղեին։ Վախվելով քնում էինք, վախվելով հելնում։ Պաշտպանության նախարարության տարածած այս 8.5 րոպե տևողությամբ տեսանյութում պարզ երևում է, որ հայկական ու ադրբեջանական դիրքերը չափազանց մոտ են միմյանց։ Տեսանելի է, թե ինչպես են ադրբեջանցի զինվորականները նախ մեքենայով մոտենում ինժեներական աշխատանքներ իրականացնող հայ զինծառայողներին, ձեռնամարտի բռնվում, հետո ադրբեջանի զինված ուժերը կրակ է բացում մեր զինծառայողների ուղությամբ, ապա փոխհրաձգություն է սկսվում։ Արդեն 17:30-ի սահմաններում նույն ուղությամբ ադրբեջանցի զինվորները կիրառել էին նաև ականանետ տային միջոցներ։ Նույն ժամանակահատվածում լարված էր իրավիճակը նաև Գեղարքունիքի Վարդենիսի շրջանում։ Մասնավորապես ադրբեջանական կողմը կրակել էր Սոտքի ոսկու հանքի ուղությամբ, աշխատակիցներն ու բնակիչների մեծ մասը տարհանվել էին։ Factor TV-ին փոխանցել էին բնակիչները։ Պաշտպանության փոխնախարար Արման Սարգսյանն այսօր լրագրողների հետ զրույցում ասել է, որ երեկվա ադրբեջանական սադրանքի պատճառն այն էր, որ հայկական կողմը ինժեներական աշխատանքներ էր իրականացնում։ Թեև իշխանական պատգամավոր Արմեն Խաչատրյանը վստահեցնում է, որ էսկալացիայից հետո դիրքային փոփոխություններ չեն եղել, սակայն դեռևս մարտի 30-ից էր ադրբեջանական կողմը ըստ ԱԱՀ հաղորդագրության սահմանային 5 կետերով մինչև 300 մետր առաջացել։ Բնակիչներն էլ ահազանգել էին, որ ադրբեջանցիները դիրքավորվել են իրենց վարելահողերում, խրամատ են փորել ու վրաններ տեղադրել, իսկ հայկական կողմը պնդում էր, որ շարժվում են էսկալացիա թույլ չտալու դրամաբանությամբ։ Բնակիչների խոսքով ադրբեջանցիները տեղում արդեն 10-ից ավելի հենակետեր են տեղադրել։ Ադրբեջանական պիկապը մոտենում էր իրենց տարածքից, վերահսկող տարածքից մեր դիրքերին, որպեսզի ինչ-որ բանակցային խնդիր, այդտեղ բանակցություններ են անընդհատ ընթանում, անընդհատ։ Եկել բան են պահանջել, իհարկե մերոնք պատասխան են տվել, բնականաբար պահանջել են, որ մեր մոնք ինժեներական աշխատանքները դադարեցնեն, կան նման մի բան, մերոնք է պատասխան են տվել ըստ արժանավույն, պատասխանից էլ մարտական գործողություններ են ծագել։ Պատգամավորի խոսքով ինժեներական աշխատանքներն ու բանակցությունները կողմերի միջև ամենօրյա բնույթ են ունեցել։ Ադրբեջանական կողմի նպատակն այն է, որ հայկական կողմը դադարեցնի ինժեներական աշխատանքները, բայց Խաչատրյանը վստահեցնում է, դրանք շարունակվում են։ Այսօր Factor TV-ի տեսախցիկն էլ է արձանագրել, որ երեկվա սադրանքից հետո նույն տարածքում աշխատանքներ են տարվում։ Հայաստան խմբակցության պատգամավոր պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանն էլ պնդում է 4 զինվորի կյանք խլած էսկալացիան հնարավոր էր կանխել։ Ըստ Օհանյանի, բացի նախազգուշացնող կրակոցներից, պաշտպանության նախարարությունն ու ԱԱՀ-ն կարող էին ճանապարհներին լարային շարժական արգելափակոցներ տեղադրել։ Չէին մոտենա մեր դիրքերին, եւ այս կրակոցների կոնֆլիկտը չէր լինի, իսկ եթե իրենց մեքենան կանգնեցներ իրականում մեր զինվորականները արդեն կմտնեին մեր խրամատները, իրենք ավելի անվտանգ կլինեին, իսկ բանակցելու համար 1-2 հոգի կբանակցեին, իսկ մնացածը իրենց այսպես նշանառության դիտարկման տակ կվերցնեին հակառակորդի զինծառայողներին, որոնք որ համարձակություն չէին ունենա կրակել առաջին։ Ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանն ասում է, տեղում դիրքավորվելուց հետո ադրբեջանցիները թույլ չէին տալիս, որ հայկական կողմն էլ դիրքեր կառուցի։ Ըստ մամուլի հրապարակումների անգամ պահանջել էին, որ հայկական դրոշ չլինի այդ հատվածում։ Դա խոսում է իրենց սանձարձակության և հանդգնության մասին, որ իրենք իրենց անպատիժ են համարում, որովհետև եկել են մի գիշերվա մեջ տեղավորվել են, ոչ մեկ իրենց չի խոչընդոտել ու դրանից հետո էլ փորձում են արդեն թույլ չտան, որպեսզի Հայաստանը դիրքեր փորի, արդյունքում եղավ այդ էսկալացիան, որը նաև ուղեկցվեց տեղեկատվական արշավով։
Ազգային անվտանգության և ռազմական հարցերով փորձագետ Արցախի արտգործնախարարի նախկին խորհրդական Հրաչի Արզումանյանն էլ էսկալացիայի հիմնական պատճառ նշում է պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի Բրյուսելյան այցը ՆԱՏՕ-ի կենտրոնակայանում հանդիպումների նպատակով, ինչպես նաև հայկական կողմի անվտանգության ոլորտում դիրքորոշման փոփոխության մտադրությունը։ Երբ Հայաստանը սկսում է դրսևորել անկախ Ռուսաստանից դիրքորոշում և ռազմավարություն քաղաքականություն, Ռուսաստանը իհարկե քայլեր է ձեռնարկում Ադրբեջանի ձեռքերով, որտեւ այս պարագայում, այս հարցերում Ադրբեջանի, Թուրքիայի և Ռուսաստանի ազգային շահանգերը համընկնում են և նրանք դեմ են Հայաստանի ազգային շահերին։ Հայաստանը դա վերջի կետն է, որը Ռուսաստանին հնարավորություն է տալիս մնալ Հարավային Կովկասում, ինքը կորցնում է Հայաստանում իր ներկայությունը, ռազմական ներկայությունը, Ռուսաստանի ճարտարապետությունը անվտանգային Կովկասում, ոչ թե միայն Հարավկովկասում, տապալվում է, և Ռուսաստանը ստանում է լուրջ պրոբլեմներ։ Իդեպ Պապիկյանը երեք սիված էր եղել ընդհատել Բրյուսել կատարած այցն ու սահմանային լարմամբ պայմանավորված վերադարձել էր Երևան։ Ռուսաստանն ուզում է, որ Հայաստանը բացարձակ կախման մեջ լինի իրենից, ասում է Հրաչի Արզումանյանը։ Ըստ նրա, Ռուսաստանն ու Թուրքիան իրենց համար սպառնալիք են համարում Հայաստանի անկախության և ինքնիշխանության ամրապնդումը։ Ադրբեջանի պաշտոնական խողովակներով երեք տեղեկություն էր տարածվել, որ հայկական կողմը կիրառում է իրանական անօթաչու թռչող սարքեր։ Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը հերքեց դա, բայց ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը ասում է, այդ շեշտադրումը պատահական չէր։ Իրենց հաղորդագրություններում անընդհատ թիրախավորում էին իրանական կողմը, տեսակ ապա տեղեկատվություն սկզբում տարածեցին, թե իրանական դրոններ են երկինք բարձրացվել, դրանից հետո Միշակ Տելեգրամյան ալիքներ գրեցին, թե իբրև սրան պատրաստել էր իրանական կողմը Հայաստանի զինված ուժերի որոշ ստորաբաժանումներ, և դա նպատակային են անում, որովհետև իրենք ավելի գլոբալ նպատակներ ունեն, այդ թվում Իրանին ներքաշելու։ Տեղում թեև իրավիճակը հանգիստ է, բայց բնակիչներն ասում են, հարաբերական անդորը երաշխիք չէ, որ մի քանի օր հետո Ադրբեջանը չի կրկնի երեք տեղի ունեցածը, սյունեցիներն իշխանություններից անվտանգության երաշխիք են ուզում։